Հայաստանում ազգային փոքրամասնությունների դիեզդիները եւ հույները որոշել են այո ասել Սահմանադրական փոփոխություններին։ Վստահ են հաջորդ խորհրդարանում կունենան դիեզդի եւ հույն падգամավորներ, ովքեր կբարձրաձայնեն համայնքային խնդիրները ազգային ժողովում։ Հայաստանում դիեզդիների համայնքն ամենամեծն է։ Դիեզդի բնակչության տիվը հասնում է 40,000-ի, իսկ ազգային մյուս փոքրամասնությունները միասին վերցրած 20,000 են։ Դիեզդիների միության նախագահ Ազիզ Թամոյանի կարծիքով ընտրություններին այս հանգամանքը պետք է հաշվի առնել։ Եվ ընտրել ազգային փոքրամասնությունների դիեզդի ներկայացուցիչ։ Դիեզդիները Հայաստանի բնակչության 2%-ն են կազմում, ուստի հանուն արդարության պետք է դիեզդի ներկայացուցիչ ընտրել, որը կներկայացնի համայնքի խնդիրները։ Թեև Ազիզ Թամոյանը վստահ է, որ 131 падգամավորների մեջ 1-2 դիեզդի падգամավոր ունենալը չի կարող փոփոխությունների հանգեցնել։ Ես պետք է որպես աշխարհի եւ Հայաստանի դիեզդերի միությունների նահանգը իմ խորին զգացմունքով եմ հանդես գալու, որ Հայաստանի պետականությունը առաջին անգամ ուրեմն քննարկում է Սահմանադրությամբ ազգային փոքրամասնության խնդիրը, ազգային փոքրամասնությունը պետք է պարլամենտում ունենա իր ներկայացուցիչը։ Ազիզ Թամոյանը չի թաքցնում, որ համայնքում մեծ թիվ են կազմում հանրապետական կուսակցության անդամները, ինքն էլ անձամբ հանրապետական կուսակցության անդամ է։ Հայաստանի ղեկավարությունը հաշվի առնել հետագայում, թե ումը պետք է որպես ազգային փոքրամասնության ընտրի պատահական մարդու կամ կուրերուն ինչ-որ մեկին չբերեն, որ ոչինչ չանի ազգի համար։ Խնդիրը դրանում է, նա ինչ-որ ձևով պետք է օգտակար լինի, այսինքն մեր խնդիրները պետք է ներկայացնի ազգային ժողովի քննարկմանը։ Հիմա որ հարցը կլուծվի, որ հարցը չի լուծվելու, դա հետագայի խնդիր է։ Ազիզ Թամոյանը խոստանում է առաջիկայում կասի, թե ում է տեսնում ապագայում ազգային ժողովի պատգամավորի թեկնածու։ Հիմա մենք դեմոկրատական տեսք ենք ընդունել եւ ընդունում ենք ժողովրդավար երկեր ենք ուզում դարձնել։ Գիտեք, այստեղ մի խնդիր կա։ Ես չգիտեմ իմ այսօրվա ասածը, իմ ձայնը որքանով մարդկանց կհասնի։ Կան խնդիրներ, որոնք լուսման կարիք ունեն։ Օրինակ սոցիալապես շատ պատ ապրող մարդիկ շատ կան։ Ինչպես անել, ոնց անել, որ մարդկանց վիճակը լավանա։ Ըստ իրենց կփոփոխվեն ենթարկվի, բայց ես չեմ հավատում։ Թեև նա վստահ չէ, որ այս փոփոխությունները կլուծեն սոցիալական խնդիրներ, բայց անկեղծորեն խոստովանում է, որ այսօր հանրապետական կուսակցությունն է ղեկավարում երկիրը, իրենք էլ որպես փոքրամասնություն իրավունք չունեն քննադատելու։ Ես հանրապետականի հետ եմ։ Հանրապետական կուսակցությունը ռեկավարում է այսօր երկիրը, իրոք են ռեկավարում։ Մենք էլ որպես ազգային փոքրամասնություն պետք է գնանք դրանց կողքը կանգնենք։ Մենք իրավունք չունենք դիմադիր լինելու, մենք իրավունք չունենք քննադատելու, մեզ ոչ ոք իրավունք չի տալու։ Դա նաև բարոյական տեսակետն է, նաև մեր ժողովրդի շահերից ենք խոսում։ Իլյոս Սույների համայնք հասարակական կազմակերպության նախագահ Սլավա Ռաֆայելի դիսը նշում է, որ խորհրդարանական ընտրություններին հույներից նույնպես կլինեն թեկնածուներ։ Փոփոխությունները մեզ շատ-շատ դրական առումով մեզ պետք են դրանք։ Նա նշեց, որ ժամանակ չի մնում քարոզարշավին մասնակցելու, բայց միշտ ընտրություններին անձամբ աջակցել է տեղամասի պետ կամ այլ աշխատանք իրականացնելով։ Ի տարբերություն Ազիզ Թամոյանի, Սլավա Ռաֆայելի դիսը նշեց, որ ակնկալիքներ կան այս փոփոխություններից, ինչն էլ ստիպում է աջակցել ԱՅՈ-ին։ Մենք համահունջ այս բոլոր ժամանակների հետ գնացել ենք համահունջ հայ ժողովրդի հետ, ոչ մի խնդրեմ մենք չենք ունեցել, ոչ մի անգամ ազգային խտրականություն չի եղել։ Հանդուրժողականություն բառը դա հայկական ինստիտուտը հենց հայկական հայերից է ծագել, որ հանդուրժող ժողովուրդ են նրանք, բոլոր ազգային փոքրամասնությունները իրենց լիահույս հավասար զգում են այս պետության մեջ։ Ոչ մի խնդրեմ մենք չենք ունեցել, նույն սոցիալականն է, որ բոլորի առաջ կա որպես խնդրեմ։ Այն, որ վարչապետ Հովիկ Աբրահամյանն է ղեկավարելու հանրաքվեի հանրապետական շտաբը, Սլավա Ռաֆայելի դիսը լիահույս է, որ ամեն բան բնականոն կընթանա։ Անպայման կարողանա եւ կհամակարգի։ Բանիմաց ընկեր է։ Սիրանույշ Պապյան, Վազգեն Համբարձումյան, Առաջին լրատվական։